Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադե Սության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գարսի մեջ ոչնչացվին 7000 դարբա վաղեմության ժայռապատկերները։ Վանդալիզմ, Փարիզի մեջ բղձերեն հայեր ու թեմ կատարված ցեղասպանության խորհրդանիշ Կոմիտասի հուշարձանը։ 1927 թվականի օգոստոս 31-ին կյանք են հերացավ Անդրանի Գոզանյանը։ Արցախի Շահումյանի շրջանի նոր Էրկեչ գյուղին մեջ կանցկացվին արդահերթ ընտրություններ։ Բաշար Ասադը հաստատած է Սուրյոն օր կառավարության գազմը։ Սևան Ալիջին մեջ ըստոր ջրյա հետազոտողները ապեն դուրս բերած են մարդկային ոսկորներ և խորդակված նավի փեգորներ։ Արևմտյան Հայաստանի գարսնահանքին մեջ 2 կիլոմետր երկարությամբ ցկվող Փորլուկ ժայռի հովիտի մեջ գտնվող մոտ 7000 դարվա պատմություն ունեցող ժայռապատկերները կոչնչացվին մարդկանց կողմէ։ Հովիտի մեջ գտնվող ժայռապատկերները կներկայացնեն որսի կենդանիներու նկարներ, որոնք եղած են բազալտ քարի վրա քերելու տեխնիկայով։ Կալկոլիթյան ժամանակաշրջանի ժայռապատկերները ու քարանցամները կհամարվին գարսնահանքի մեջ մեզի հայտնի առաջին հնագիտական բնակավայրերեն մեկը։ Որպես պահպանության տակ գտնվող տարածք և անշարժ մշակութային արժեք քրանցված հովդի 90 տարբեր վայրերու մեջ 260 ժայռերու մակերեսին հայտնաբերված ժայռապատկերները դարիներու ընթացքին գոչնչացվին։ Հազարամյակներու ժայռապատկերները շուտով կան հետանան, քանի որ մարդիկ սև ցնեն կամ գմակրեն իրենց անունները։ Բացի այդ, փորագրված քարերը կդեղահանեն, գարձելով որ ժայռապատկերներու հետևը քանց կարող է ելնել։ Ժայռապոր նկարները ամենավաղ ժամանակ եղած են Կալկոլիթյան շրջանին, իսկ ամենաուշը բրոնզե դարին։ Մինչ մեր օրերը 7500 տարիներու ընթացքին կատարված ժայռապոր նկարները մեծ ներդրում ունին Գարսի նախապատմական նկարչական արվեստին։ Հայկական հուշարձաններու նկատմամբ վանդալիզմի աղաղագող դեպքերը հաջողագիտ արձաց են հայ-ադրբեջանական սահմանին Հուլիսյան Սրացումեն ետք։ Այս անգամ վանդալները իրենց սև քորձը կատարած են աշխարհի մշակութային մայրաքաղաքներեն մեկը Փարիզի մեջ։ Այստեղ բղձեր են հայ մեծանուն կոմպոզիտոր Կոմիտասի հուշարձանը։ Այս մասին Facebook-ի իրեջին քրած է օկտադեր Անժելա Գշտրյանը։ Վանդալիզմը կորոնավարակի օրերուն։ Փարիզի մեջ հայերու թեմ կատարված ցեղասպանությունը խորհրդանշող Կոմիտասի արձանի վրա քրած են գեղձիկը, քրած է ան և դեղատրած հուշարձանի լուսանկարը։ 1927 թվականի օգոստոսի 31-ին իր մահկանացուն գնքեց հայրենիքի նվիրյալ Արևմտյան Հայաստանի ազատագրման պայքարի խորհրդանիշ զորավար Անդրանիկ Գոզանյանը։ Այդ օրը հայ ազգը գործընծուց իր մեծանուն զավակին, որոնց ժողովուրդը ցոներ է բազմաթիվ երկեր և առասպելներ։ Ան վայելեր է հայ ազգի լիակատար սերն ու հարգանքը։ Մենք վար կպահենք հայ ազգի բանձալի հերոսին հիշատակը, շարունակելով անոր ազգա նվեր սուրբ քորձը։ Մեր բարձքն է հաղթական ավարտին հասցնել Անդրանիկի և անոր նման նվիրյալներու անավարտ քորձը, ազատագրելով Արևմտյան Հայաստանի և կյանքի կոչելով ազատ, անկախ և միացյալ Հայաստանի քաղաքը, հանգչիր խաղաղությամբ հայրենիքի քաչ զինվոր։ Արցախյան Հանրապետության կենտրոնական ընդդրական հանձնաժողովի մամլոցարայության փոխանցումը Շահումյանի շրջանի նոր Էրկեչ համայնքի ղեկավարի արդահերթ ընտրություններ նշանակելու, անցկացնելու և ընտրության նախապատրաստման ու անցկացման ծախսերը ֆինանսավորելու մասին Արցախյան Հանրապետության կառավարության 2020 թվականի օգոստոսի 18-ի 249-ն որոշման հիման վրա Արցախի Հանրապետության ընդդրական օրենսգիրքի 140-րդ հոդվածին համապատասխան Արցախի Հանրապետության կենտրոնական ընդդրական հանձնաժողովը հաստատել է Շահումյանի շրջանի նոր Էրկեչ համայնքին մեջ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սպասվող ընտրություններու կազմակերպման ու անցկացման հիմնական միջոցառումներու ժամանակացույցը։ Սուրյո Արաբական Հանրապետության նախագահ Բաշար Ասադը հաստատեց 29 նախարարները փակացած նոր կառավարության գազմը, ստորագրելով համապատասխան թիվ 221 հրամանակիրը։ Այս մասին կհայտնի Սուրյական Սանակորձակալությունը։ Փաստաթուղթի համաձայն Սուրյո կառավարությունը կղեկավար է Հուսեյն Արնուսը, որը հունիսի 11-ին աշխատած է որպես վարչապետի պաշտոնագետար։ Այդ պաշտոնին անփոխարինեց Իմադ Խամիսին, որը կգլխավորեր Սուրյայի կառավարությունը 2016-2020 թվականներուն։ Հուսեյն Արնուսը մինչ վարչապետ նշանակվել է հայտնի է ազգաբնակչության շրջանին իր բարձր աշխատասիրությամբ և ամենաբարձ խնդիրները լուծելու կարողությամբ։ Նոր վարչապետը 2013 թվականին սպայեցուցած էր հանրային աշխատանքներու նախարարի պաշտոնը։ Իսկ 2016-2018 թվականները բնակարանային և հասարակական աշխատանքներու նախարար։ Արնուս ժամանակին Էլ-Խունեյթրա և Դերձոր նահանգներու նահանգապետներ։ Վարչապետի նախկան պաշտոնակատար նշանակվելը Հուսեյն Արնուսը Սուրյո ջրային ռեսուրսներու նախարար էր։ Անոր մասնակցությամբ հնարավոր եղավ լուծել հասակե նահանգի բնակավայրեր խմելու ջրի մատակարարման հետ կապված խնդիրը։ Սևան Ալիջի մեջ իրականացվել են քիդական մագարտակով ըստոր ջրյա հնագիտական հետախուզական աշխատանքներ, սուզորդները լիճի հատակին փաստագրեր են խորդակված նավի պահպանված հատված, որոշ փեգորներ դուրս բերած են ոպեն։ Հնարավոր է անոնք ունին մի քանի հարյուրամյա պատմություն, հնագետներու երկրափաններու արշավախումբի և արմդայվինգ ակումբի սուզորդներու համադեհ նախաձեռնությամբ կատարված հետազոտական աշխատանքի արդյունքին
Աբթուրս բերված են մարդկային մի քանի ոսկորներ, ստորին ձնոտ պահպանված ադամներով, որոնք ըստ նախնական հետազոտության արդյունքներու հավանաբար պատկանած են չափահաս տղամարդու։ Արշավախումբը ավելի վաղ պեղումներ իրականացուցել է Սևանալիջի մոտ գտնվող Արդանիշ 23 թամբարանաթաշտին մեջ, այն գթվակրվի մեր թվականեն առաջ 12-6-րդ տարեր։ Հնագիտական աշխատանքներու վերապերյալ ամբողջական հաշվետվությունը և արդյունքներու ամփոփումը հնագետներու խումբը կներկայացնի ավելի ուշ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդ ընթացքը ներկայացնենք Սահակ Սահակյան Օմսանից Փաշան։Ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։